Բարձր հարգելի հայրենակիցներ, այսօր իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք հայտնի ռազմական փորձագետ Կարեն Հովանեսյանին։ Բարձր պարոն Հովանեսյան, շնորհակալ ենք մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Պարոն Հովանեսյան, հետրվարի 1-ից Կարսում մեկնարկել են թուրք-ադրբեջանական լայնամասշտաբ զորավարժությունները, ինչու հենց Կարսը ընտրվեց, արդյոք քաղաքական առումով խորհրդանշական չէ, հաշվի առնելով, որ 2021 թվականին լրանում է Մոսկովյան պայմանագրի 100-ամյակը եւ առհասարակ այս զորավարժություններին մենք տեսնում ենք, որ հայաստանյան իշխանությունները առանձնապես չեն արձագանքում։ Հետաքրքիր է ձեր դիտարկումը որպես ռազմական փորձագետ, ինչ սպառնալիքներով այն հղի, ինչու ընտրվեց հենց Կարսը։ Շնորհակալություն։ Ուրեմն զորավարժությունները նոր չեն, նորություն չեն, նրանք ամենամյա բնույթ են կրում եւ որպես կանոն այս ժամանակահատվածի զորավարժությունները, այսինքն ձմեռային զորավարժությունները թուրք-ադրբեջանական միշտ անցկացվել են Կարսում, բայց ի տարբերություն նախորդ նմանատիպ զորավարժությունների, այս զորավարժությունները անցկացվել են ոչ թե Սարեղամիջում, այլ անցկացվել են Կարսից դեպի ավելի արևելք, այսինքն Հայաստանի Հանրապետության սահմանին ավելի մոտ, եւ անցկացվում են դեռևս ընթացքի մեջ են։ Ճիշտ ասած, ես այս զորավարժությունները համարում եմ թուրք Նախիջևանյան զորավարժություններ, որովհետև զորավարժություններին մասնակցում է Նախիջևանի կայազորը, ինչպես օրինակ նախկինում չէին մասնակցում ոչ միայն կայազորը, այլ նաև մասնակցում էր Բաքվի ժամանակ զորախումբը, զորամիավորումները։ Այս զորավարժությունը իր բնույթով հարձակողական բնույթի զորավարժությունն է եւ այն զին տեխնիկան, որը միջև զորավարժությունների սկսվելը, որի մասին հրապարակել էին տեղեկատվություն, ըստ այդմ օգտագործվում է հարձակողական բնույթի զինտեխնիկա, դրանք կլինեն տանկեր, հրթիռահրետանային զորքեր, կլինեն ATS-ներ տարբեր տեսակի։ Թե ինչ վերաբերվում է Հայաստանի իշխանության, ապա չեմ կարող ասել, արդյոք անարձագանք է մնացել թե ոչ, որովհետև կարծում եմ, ըստ էության լայն քննարկման չի արժանանում, դա նկատի ունեմ։ Ուրեմն այսպեսի մի բան եմ ես նկատել, միջև զորավարժությունների սկսելը, թե Թուրքիան եւ թե Ադրբեջանը շատ այսպես ինֆորմացիոն բումով խոսում են զորավարժության մասին, նրա աննախադեպ լինելու մասին, այնտեղ փորձարկող նոր զինտեխնիկայի մասին, սակայն զորավարժությունների սկսելուց հետո ինֆորմացիան ամբողջությամբ փակվեց եւ այդ ֆոնի վրա նաեւ Ռուսաստանի դաշտությամբ Գյումրիում տեղակայված 102-րդ ռազմաբազային որոշակի տեղաշարժ նկատվեց եւ կարծես թե դրանով կամ դրա հետ պայմանավորված կամ ներքին որևէ պայմանավորվածությունից ելնելով այլևս սկսեցին չխոսել զորավարժությունների մասին։ Պետք է ասեմ, որ ես միջև զորավարժությունների սկսելը անդադ բարձրացնում եմ, որ հայաստանյան իշխանությունները բոլոր դիվանագիտական խոսակներով պետք է միջազգային հանրությանը, պարտավոր են միջազգային հանրությանը տեղեկացնել կամ բողոք հղել, որ առանց այդ էլ հետ պատերազմյան այս ոչ բարենպաստ բարեհոգեբանական վիճակում նմանատիպ զորավարժությունների անցկացումը տարածաշրջանում չի լավ չի անդրադառնա, այսպես ասած, խաղաղության ճանապարհը բռնած տարածաշրջանի հետագա զարգացումներին։ Եվ կարծում եմ, որոշ չափով նմանատիպ, ես ենթադրում եմ, չգիտեմ, հստակ տեղեկություն չունեմ, ենթադրում եմ, որ նմանատիպ որոշակի հավանաբար աշխատանքներ տարվել են, որովհետև կրկին եմ ասում, զորավարժությունների թեման կարծես թե փակ է այս շրջանում, այսինքն այն ինչպես որ ներկայացվում էր, որ այս է տեղի ունենալու, այն է տեղի ունենալու, այսօր չկա ոչ մի տեսակի ինֆորմացիա, թե իրականում ինչ զորավարժություններ են տեղի ունենում, իրականում ինչ է տեղի ունենում, միայն իմ աղբյուրների հիման վրա կարող եմ հղում անել եւ որոշակի դրվագներ ասել, որ զորավարժությունների ընթացքում որպես թիրախներ ընտրվել է հայկականին նմանվող ատրիբուտներ, այսինքն օրինակ կամուֆլյաժը, հա, հայկական որպես թիրախ դա է ընտրվել եւ շատ ավելի շատ նմանեցվել է Սյունիքի, հա, Ձյունապատ այդ լեռների տեղանքին, այսինքն սրանք զուտ իմ ինֆորմացիաների կամ իմ աղբյուրների հիման վրա կարող եմ ասել, բայց պաշտոնապես որևէ թե ադրբեջանական, թե թուրքական կողմից որևէ արձագանք, որևէ այս փուլում տեղեկատվություն չկա։
Պարոն Հովանեսյան նա ակնհայտ է, որ Արցախյան երկրորդ պատերազմի արդյունքներից հետո թե Թուրքիան թե Ադրբեջանը նկարտումներ ունեն նաև ոչ միայն Սյունիքը իրենցով անելու, այլ նաև Երևանի հետ կապված, եւ այդ մասին արդեն իսկ բարձրաձայնում են բարձր մակարդակով։ Հետաքրքիր է ձեր դիտարկումը, արդյոք նրանց կհաջողի հաշվի առնելով ներկայիս իրավիճակը, ներկա ռեսուրսներով մենք պատրաստ ենք դիմակայել հակառակորդի մարտահրավերներին, եթե դրանք լինեն։ Գիտեք, իսկապես Ալիևը հայտարարում էր Զանգեզուրի մասին, Երևանի մասին, Գեղարքունիքի մասին, որ շտով գրավելու է եւ այլն եւ այլն, բայց այս փուլում ես ճիշտ ասած խիստ վերապահումով կմոտի կանամ եւ չեմ կարծում, որ նման արկածախնդրության կգնա Ադրբեջանը կամ Թուրքիան եւ կփորձեն նմանատիպ լայնամասշտաբ ռազմական գործողություններ իրականացնել։ Գիտեք, մեծ հաշվով իրենք հասել են իրենց ուզածին եւ ունեն այն, ինչին որ ձգտում են երկար տարիներ։ Եվ այսօր իրենք արդեն ավելի մեծ խնդիր ունեն, եւ իրենց մեծ խնդիրն այն է, որ այդ տարածքները ոչ թե պահեն, այլ այդ տարածքներում կարողանան իրականացնել որոշակի տնտեսական գործունեություններ, այսինքն որպես սեփականատիրոջ իրավունքի այդ հոգեբանությունը հաղթահարել։ Բայց ինչ վերաբերվում է, թե մենք ունենք ռեսուրսներ եւ այլն, չէի ցանկանա ռեսուրսներից ճիշտ ասած խոսել, միայն կարող եմ ասել, որ այս պահին մենք շատ ավելի շատ կենտրոնացված ենք ներքին քաղաքական խաղերի վրա, քան օրինակի համար նմանատիպ կարևոր հարցերի, եւ կարծես թե այդ կարևոր հարցերը մենք թողել ենք երրորդ պետության, տվյալ դեպքում Ռուսաստանին, եւ կարևոր հարցերը, որոնք որ հենց անմիջապես վերաբերվում են մեզ, մենք մեր վրայից այսպես փորձում ենք թողել Ռուսաստանի վրա, օրինակ գերիների հարցը կոնկրետ դեպքում փորձում ենք նաեւ այլ պետություններին խառնել եւ այլ պետությունների տվյալ դեպքում Ռուսաստանի միջոցով լուծել։ Բայց մյուս կողմից նաեւ դա դրական եմ համարում, գերիների հարցի հետ կապված դրական եմ համարում, որովհետեւ իրականում պետք է միջազգային ճնշում լինի, որպեսզի կարողանանք գերիները վերադարձնել։ Այս փուլում ես խիստ վերապահումով եմ մոտիկանում ռազմական գործողությունների վերսկսմանը, բայց չեմ բացառում, որ միգուցե հնարավոր են որոշակի դրվագային ռազմական գործողություններ, սադրանքներ, քանի որ Ադրբեջանի ախորժակը բացվել է եւ նա կուզենա, որ Նախիջևանի ուղությամբ եւս ունենա բարբոք դիրքեր կամ վերահսկելի դիրքեր։ Պարոն Հովանեսյան, հարցս պատահական չհնչեցրեցի, հաշվի առնելով, որ դուք եւս ձեր խոսքում նշեցիք, որ քան հաշվի առնելով, որ Հայաստանում ավելի շատ թե իշխանությունը, թե ընդդիմությունը կենտրոնացած են ներքաղաքական, հա, խնդիրների վրա, եւ մենք գիտենք, որ հակառակորդը միշտ օգտվել է հենց այդ իրավիճակից, երբ Հայաստանում կամ Արցախում ներքաղաքական որոշ խորդժություններ են եղել եւ հենց այդ պահին անակնկալ կերպով հարձակում է իրականացրել։ Գիտեք, այս հարցակումը անակնկալ չէ, ես համամիջ եմ այս ձևակերպման հետ, այս հարցակումը սպասել երգոն է ինձ համար եւ շատ շատերի համար, հեկուզ ոլորտին մասնագետների համար այս հարցակումը սպասել է։ Իրականում հակառակորդի հաջողությունները նաեւ պայմանավորված էին հենց հայաստանյան ներքաղաքական իրավիճակներով, ինչու՞ չէ նաեւ պայմանավորված էր այն իրավիճակով, որ Հայաստանը դեռևս արտաքին քաղաքականության մեջ հստակորեն չէր ուրվագծել իր բարի դրացական կամ համագործակցային հարաբերությունները այս կամ այն պետությունների հետ։ Այսինքն հակառակորդի հաջողությունները նաև այս ոլորտում էին իսկապես։ Պարոն Հովանեսյան, տեսեք, դուք ասացիք, որ սպասելի էր, եթե սպասելի էր, ուրեմն ինչու մենք պատրաստ չէինք։ Ես այդ հարցին չեմ կարող պատասխանել, թե ինչու պատրաստ չենք, այնպես չէ, որ պատերազմին պետք է պատրաստվենք 1 տարում կամ 2 տարում, պատերազմին երկար են պատրաստվում, եւ թե ինչու պատրաստ չենք, այդ հարցին կարող եմ պատասխանել նախկին 3 իշխանությունները եւ այս իշխանությունը, չեմ կարող ասել, թե ինչու պատրաստ չեն։ Այսօր պատերազմից մի քանի ամիս անց արդեն իսկ որոշակի վերլուծությունների, որոշակի գնահատականների հետ կապված արդեն իսկ հնչում են գնահատականներ, որ այս պատերազմը ի սկզբանե այս պատերազմի ելքը կանխորոշված էր, շատերը խոսում են, որ պատերազմը վաճառված էր, դավաճանված էին մեր զինվորները։ Իրականում, եթե հետ հայաց գցենք,
իրականում ինչպիսի պատերազմ էր սա։ Գիտեք, այդպիսի ամպագորգոր բառեր, դավաճանություն, դավաճանած, կանխորոշած, չգիտեմ, եւ այլն, այդքան տեղին չեմ համարում, ընդհանրապես դավաճանության մասին խոսել տեղին չէ, որովհետև դա նշանակում է, որ քո պարտությունը կամ քո անհաջողությունը փորձում ես մեկ ուրիշի վրա գցել եւ չես կրկին փորձում ես դասեր չքաղել եւ հաջորդ պատերազմին եւս չես ուզում պատրաստվել։ Իսկ ինչ վերաբերվում է ընդհանուր առմամբ, թե կանխորոշված էր, չեմ կարող ասել, չեմ կարող պատասխանել, որովհետև սա շատ խորքային հարց է, ուսումնասիրում եմ, ես բավականին շատ դետալներ կան, որոնք ուսումնասիրման ենթակա են, ուսումնասիրում եմ, որովհետև առեցվածներ իսկապես շատ են այստեղ, այս պատերազմում չկար համագործակցություն կամ ներդաշնակցություն զինված ուժերի և մոբիլիզացիան ուժերի միջև, այսինքն չկար կապ զորքի և հիմնական հրամկազմի միջև, այսինքն շատ-շատ առեղծվածային բաներ կան, որոնք պարզաբանման են ենթակա, ուսումնասիրման են ենթակա, արդյոք դրանք արդյունք էին թշնամու կողմից շատ լավ ուսումնասիրված և կիրառված այն մեթոդներին, որոնք որ իրականացվեցին, այսինքն հրամանատարական կետերի խոցում, ոչնչացնում, մոբիլիզացիոն զորքերի թենց թիկունքում խոցում, որոնք չկարողանան տեղ հասնել, իրականում դժվար է ասել, կանխորոշված էր թե չէ, բայց որ իսկապես պատերազմում մենք պարտություն կրեցինք, իսկ պարտություն կրեց ոչ թե բանակը, այլ ասենք քաղաքական ղեկավարություն ասենք, քաղաքական իշխանություն ասենք, թե այդ ամեն պրոցեսը կազմակերպողներին ասենք, չգիտեմ, բայց ոչ բանակը, որովհետև բանակը կարողացավ իր առջև որքան որ խնդիր դրված էր, այդ խնդիրը լուծել։ Ես հենց դրա մասին էի հարցնում պարոն Հովանեսյան, որ դավաճանված էր զինվորը, ոչ թե որևէ կոնկրետ անձ, այլ դավաճանված էր ըստեղության զինվորը, որովհետև զինվորը մենք տեսնում ենք, մենք խոսում ենք զինվորների հետ, վերջո տեսնում ենք, որ նրանք միջև վերջին պահն էլ պատրաստ էին միջև վերջ գնալ, և անգամ նոյեմբերի 9-ին, երբ ստորագրվեց այդ համաձայնագիրը, շատերը տեղյակել չէին, որ այդ համաձայնագիրը կար, իսկ երբ տեղյակեին, նրանք շարունակում էին, ասում էին, որ մենք պատրաստ ենք գնանք եւ միջև վերջ մեր հողերը հետ վերադարձնել։ Դա նկատի ունեմ, որ այս դեպքում փաստորեն դավաճանված էր հայ զինվորը, ով միջև վերջ հրամատում։ Կրկին ասեմ, ես էլ, երբ որ էմոցիաների տակ եմ լինում, ես էլ ասում եմ, որ դավաճանեցին մեզ, ով դավաճանեց, կոնկրետ մարդիկ դավաճանեցին, թե կոնկրետ ուժեր դավաճանեցին, բայց իրականում, այո, առեղծվածային բաներ կան, բայց թե դրանք համարենք դավաճանություն, անգրագիտություն, գործի մասին, գործին մատների արանքով նայելու տրամաբանություն, թե ինչ, այս պահին չեմ կարող ասել, բայց ամեն դեպքում, որ պարտությունը զինվորը չի կրել, բանակը չի կրել, դա փաստ է, և ոչ մեկ չի կարող ասել, որ պարտվել է բանակը։ Պարոն Հովանեսյան, առեղծվածների մեջ առավել շատ ուշագրավ է հատկապես Շուշիի գրավումը, որովհետև մենք գիտենք շատ ռազմական, ես ինքս մասնագետ չեմ, բայց շատ ռազմական վելուծաբաններ, մասնագետներ, զինվորականներ նշում են, որ Շուշի հասնելը այդքան էլ հեշտ գործընթաց չէր, և ըստ էության այդքան կարճ ժամանակահատվածում հակառակորդը չէր կարող հասնել Շուշի և գրավել Շուշի։ Հետաքրքիր է ձեր դիտարկումը, Շուշին ի վերջո գրավվեց, թե հանձնվեց։ Շուշին այդպես էլ մնաց առեղծված, և մենք այդպես էլ չենք կարող հստակ ասել Շուշին իսկապես թշնամին կարողացավ գրավել, թե այն մենք չկարողացանք պահել։ Շուշին հասնելը բարդ էր և բավականին դժվար, և մենք դրա մասին գիտենք դեռևս 90-ականներից, և միամտություն կլինի կարծել, որ առանց զինտեխնիկա օգտագործելու, առանց ծանր զինտեխնիկա օգտագործելու կարելի է հասնել հաջողության, բայց թե Շուշիի առեղծվածը որքանով կբացահայտվի, թե որքանով մենք վերջի վերջում, մի ոչ միայն Շուշին, ընդհանրապես այդ պատերազմի առեղծվածը, թե որքանով մենք կարողանանք հասկանալ և իմանալ, տեղեկանալ, թե ինչ տեղի ունեցավ, կարծում եմ դրա համար պետք է լինի
հետաքննող որևէ կառույց հատուկ այս պատերազմի համար, ընդ որում պետք է ասեմ, որ այդ հետաքննող կառույցը չի կարող աշխատել ոչ այս իշխանության օրոք, ոչ էլ եկող իշխանության օրոք, քանի որ այս իշխանությունը չի ուզենա շատ բաներ բացահայտվի, իսկ եկողն էլ կուզենա վրեժխնդրությամբ լցված ամեն ինչը բարդել այս իշխանության վրա, այնպես որ կարծում եմ մոտ ապագայում մենք այդպես էլ չենք կարող իմանալ իրականում ինչ տեղի ունեցավ։ Պարոն Հովանեսյան ակնհայտել որ մի բան, որ մեր բանակը պատրաստ չէր 5-րդ սերնդի պատերազմներին։ Ըստ էության, որոնք են այն առաջնահերթությունները, որոնք այսօր պետք է լինեն բանակի հիմքում։ Շնորհակալություն հարցի համար, հարցը արդիական է բավականին եւ շատ է քննարկվում։ Ես ինքս կողմնակից եմ, որ պետք է մենք օգտագործենք անօթաչու թրջող սարքերը եւ ընդ որում այդ անօթաչու թրջող սարքերը պետք է կառավարվեն արհեստական բանականության միջոցով, այսինքն մենք պետք է անցում կատարենք ոչ կոնտակտային պատերազմին, ինչը որ կիրառվեց մեր դեմ հենց այս պատերազմում։ Պետք է ասեմ նաև, որ աշխարհում առաջի անգամ կիրառվեց նմանատիպ պատերազմ, եւ մենք մեր զինանոցում շատ կարևոր տեղ պետք է հատկացնենք անօթաչու թրջող սարքերի չուին, այսինքն երամին, օրինակի համար մեկ ուղությունը պետք է ունենա կոնկրետ երամներ, ոչ թե 1-2-3 անօթաչուներ, այլ կոնկրետ թվականակի անօթաչուներ, որոնք միաժամանակ արհեստական բանականության շնորհիվ իրականացնեն որոշակի առաջադրանքներ, գործողություններ։ Շատ փակագծեր չեմ ուզում բացեմ, բայց ամեն դեպքում մոտավորապես այսպիսին պետք է լինի մեր դրամաբանությունը բանակի, եւ մոտավորապես հենց այսպես հնարավոր է հենց այսպիսի պատերազմի մենք առաջ կանգնենք հաջորդ պատերազմին։ Իդեպ պետք է ասեմ, հենց Կարսի զորավարժությունների ժամանակ Թուրքիան խոսում էր, որ փորձարկելու է անօթաչու թրջող սարքերի չու, այսինքն երամ, որը որ աշխատելու է արհեստական բանականությամբ։ Պարոն Հովանեսյան, իսկ կառանձնացրեք 3 կարևոր բաստողում, որոնք ընկած էին այս պատերազմի հիմքում, որոնք եթե չլինեին, մենք գուցե չունենայինք այս պատկերը։ Փորձեմ ճիշտ ասած երբեք չեմ առանձնացրել, բայց փորձեմ։ Առաջին հերթին անկազմակերպվածություններ, ես միշտ սարկազմով ասում եմ, կազմակերպված անկազմակերպվածություններ դիրում, եւ երկրորդը կարծում եմ, որ մենք շատ ինֆորմացիոն դաշտում շատ խոսեցինք այդ շրջանում դավաճանների մասին, եւ սկսվեց անվստահության մթնոլորտ ձևավորել, որը որ չի կարելի, եւ մեկ դավաճանի արածը կամ չարածը չպետք է բարձրաձայնվեր, ուր են այդ դավաճանները, այսինքն նաեւ ինֆորմացիոն առումով մենք բավականին խնդրահարույց հարցեր ունեցանք, եւ վերջապես ես կարծում եմ, որ երրորդ հարցը ռազմական մասնագետներ կամ ռազմական փորձառություն ունեցող մարդկանց հնարավորություն չտրվեց այս պատերազմում իրենց գիտելիքները լայնորեն օգտագործել։ Նկատի ունեք նախկին զինվորականներին, որ թույլ չտվեցին ներգրավվել, թե։ Այո, նախկին զինվորականներին, հայտարարություններ բավականին եղել են, որ թույլ չեն տվել։ Այո, նախկին զինվորականներին, որ չկարողացան, այսինքն թույլ չտրվեց փորձառություն ունեցող մարդկանց, ովքեր նաև պատերազմի փորձ ունեն, ովքեր որ լավ ստրատեգներ են, չկարողացան իրենց փորձը ցուցաբերել, իրենց փորձը ներդնել այս պատերազմում։ Պարոն Հովանեսյան, գիտենք, որ նոյեմբերին ստորագրված համաձայնագրի շրջանակներով այսօր Հայաստանի Հանրապետության սահմաններում եւս Սյունիքի մարզում մասնավորապես, որը լղի մի տարածքին է հարում, հա այնտեղ եւս սահմանազատումներ են իրականացնում, բայց հետաքրքրական է, որ GPS-ով է այդ սահմանազատումները իրականացում, ըստ էության մասնավոր ընկերության կողմից դիտարկված հասցեներով մենք իրականացնում ենք սահմանազատում։ Սա որքանով է նորմալ այս իրավիճակը։ Ես ավելին ասեմ, ուրեմն եթե սահմանազատումը իրականացվում է, երբ որ գալիս էին եւ իրականացնում էին, օրինակի համար իրենք Samsung հեռախոսով եւ մեր ձեռքին կար iPhone հեռախոսը, հա, իրենց Samsung-ը բոլորովին այլ GPS-ը, այլ դիրքեր էր ցույց տալիս, այլ տարածք էր ցույց տալիս, մեր iPhone-ը ցույց էր տալիս այլ տարածք, այսինքն նույնիսկ այս երկու սարքերի միջև էլ տարբերությունը հսկայական էր։ Եվ սա կարծում եմ, որ մեր թուլությունն է, մեր դիվանագիտական թուլությունն է, որ մենք այստեղ ունենք նմանատիպ խնդիր, եւ ընդհանրապես կարծես թե այդ ժամանակաշրջանում, երբ որ դա էր տեղի ունենում,
տվյալ համայնքի բնակիչները իրենց համայնքապետերով միայնակ էին մնում եւ պետությունից աջակցություն չէին ստանում։ Մինչ օրը շարունակում են միայնակ։ Այո, եւ որևէ աջակցություն պետությունից չէին ստանում, եթե պետությունը որևէ կերպ խառնվում էր, ապա ասում էր, այո, իրենք ճիշտ են, իրենք պետք է իրեն զորքերը բերեն այդտեղ տեղակայեն։ Այս առումով ճշնամին առաջնորդվում էր հաղթելու հոգեբանությամբ եւ անդադ այդ հոգեբանությամբ պարտվողին։ Այո, փորձում էր ճնշել, ճնշել, ճնշել եւ ասեմ, որ իրենք հաջողության հասնում են այդ առումով։ Չնայած պետք է ասեմ, որ մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակը շատ ակտիվ աշխատեց եւ միակ երևի կառույցներ, որը որ այո, եւ բավականին ակտիվ աշխատեց եւ կարողացավ միջազգային համրությանը հասանելի եւ լսելի դարձնել այդ խնդիրը, եւ նույնիսկ միջազգային փորձագետները, ռազմական փորձագետներն էին զարմացած, թե ինչպես կարելի է մասնավոր ընկերության, հա, տվյալները հիմք ընդունել եւ այդ հիմքի վրա միջազգային պետական սահմանազատում կատարել։ Այն դեպքում, երբ որ մենք գիտենք, որ Ադրբեջանը նույնիսկ պատերազմի, միջև պատերազմը կաշառել էր միջազգային մի շարք հեռուստաընկերությունների հայտնի, որպեսզի իրենք չխոսեն պատերազմի մասին, այնպես որ չէր բացառում նաեւ, որ 1-2 տարի առաջ նաեւ այս գազմակերպություններին կաշառած լիններ, որպեսզի 100 մետր այս կողմ, 200 մետր այն կողմ իր ուզած ձևով սահմանազատում տեղի ունենալ։ Պարոն Հովանիսյան, եւ ամփոփելով մեր զրույցը, այսօր Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությունը վտանգված է, թե ոչ ըստ ձեզ, հաշվի առնելով, որ մենք տեսնում ենք, որ այդ սահմանազատումները շարունակում են իրականացվել, հակառակորդները օրեր առաջ խնձորեսկում դիրքեր էին առաջ բերել, այդ մասին հայտարարեցին տեղի համայնքի պատասխանատուները, համայնքապետերը, ըստ էության այսօր ով է Հայաստանի Հանրապետության երաշխավորը, որովհետև Սյունիքի մարզում, որտեղ որ իրականացվում են այդ գործողությունները, համայնքապետերը նշում են, որ մեր միակ երաշխավորը ռուս խաղաղապահներն են, իսկ որտեղ են մեր զինվորները, որտեղ են մեր զինվաճուժերը։ Բարդ հարց եք տալիս։ Նախ սկսեմ նրանից, որ սահմանազատումը կարծում եմ չի ավարտվել եւ Գարնանը, երբ որ արդեն բարձադիր հատվածներում ձյուն չի լինի, կրկին խնդիրներն առաջ գալու, կրկին սահմանազատման հետ մենք խնդիրներ ենք ունենալու, նույն այս խնդիրն է լինելու, եւ պետք է ասեմ, որ Հայաստանի Հանրապետության անվտանգության միակ երաշխավորը հայոց բանակն է։ Ցավոք սրտի բանակն այսօր վիրավոր վիճակում է, եւ մենք պետք է կարողանանք բանակից ոչ միայն ակնկալիքներ ունենալ, այլ նաեւ պետք է բանակը մեզանից ակնկալիքներ ունենա, թե նյութական եւ բարեհոգեբանական առումով։ Ինչ վերաբերվում է ռուս խաղապահներին, այո, իսկապես այսօր նրանք համարվում են որոշչապով նաեւ անվտանգության երաշխավոր, այսինքն ռուսական դրոշը սահմանների վրա գոնե բնակչության շրջանում որոշակիորեն դրական, այսպես ասած, լիցքեր է տալիս, նու դրական լիցքեր ասելով նկատի ունեմ որոշակի անվտանգության, այսպես, երաշխիքներ է տալիս բնակչությանը։ Ինձ համար ցավալի է խոսել այս թեմայի մասին, որովհետև իրականում ես միշտ տեսել եմ եւ միշտ գիտեմ, որ Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության անվտանգության միակ երաշխավորը եղել է հայոց բանակը, եւ այսօր խոսել այլ պետության բանակի մասին ինձ համար բավականին ցավոտ է, բայց փաստը մնում է փաստ, որ տարածաշրջանում, այո, այդպիսի վերադասավորումներ են տեղի ունեցել։ Շնորհակալ եմ ձեզ, պարոն Հովանիսյան, հետաքրքիր բովանդակալի զրույցի համար։ Իսկ մենք հիշեցնենք, մեր տաղավարում էր հայտնի ռազմական փորձագետ Կարեն Հովանիսյան։